Ոչ Նիկոլի բարեփոխմանը, ոչ եկեղեցու պառակտմանը։ Մենք Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի եւ Վեհափառի կողքին ենք։ Այս կարգախոսներով են Լոս Անջելեսի հայերը բողոքի ցույցի դուրս եկել Հյուսիսային Ամերիկայի Արևմտյան թեմի առաջնորդանիստ Սուրբ Ղևոնդաց եկեղեցում։ Լոս Անջելեսի հայությանը վրդովվեցրել են հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ բռնաճնշումները։ Հիմա մեզ հետաքրքիր է, մեր հոգևորականները Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևմտյան թեմի միանում են տիրադավ շարժմանը, թե մնում են հավատարիմ իրանց ուխտին Մայր Աթոռի։ Լավ, անուն դրեք կաթողիկոսի դեմ շարժման։ Պառակտումը, եթե դուք չեք տեսնում, մենք տեսնում ենք ինչի համար, երբ որ տեսնում ենք մեր հայրենակիցները Հայաստանում գնում են իրանց եկեղեցիները եւ չեն թողնում, որ ներս մտնեն։ Ակցիայի մասնակիցները պատասխան են պահանջել հայոց եկեղեցու դեմ արշավին միացած թեմի առաջնորդ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանից, նրան տիրադավ անվանել։ Ցուցարարները նաև պահանջել են ազատ արձակել բանտարկված սրբազաններին։ Խնդիրը ստեղ, որ մարդիկ ասում են, ուզում ենք հանդիպենք առաջնորդի հետ, առ ենք համարվում։ Առաջնորդին խնդրում եմ հուշեք, որ առաջնորդը կոչված է ծառայելու մեզ, համայնքին։ Ակցիայի մասնակիցներին չի հաջողվել հանդիպել թեմակալ առաջնորդ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանի հետ։ Նրանց լսել է Տեր Խաժակը։ Հայ համայնքի ներկայացուցիչները Հովնան արքեպիսկոպոսին հորդորել են մյուս 10 տիրադավների ձեռքը բռնել ու գնալ Խոր Վիրապ, ապաշխարելու։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։